Kirche jetzt gefangen, ich schon doch schnell am Ende gesehen, du sie dann die Kirche gut sie. Kirche gut sie. Երկե երդ ամեն բադուանները կփանային թուրերը։ Մեկը չկա, բամը չկա։ Երեսս նայո չկա։ Կնաշում է։ Ամեն օր արշոն կովդ կու կա, քեզի դուրս կդանի գոր, ինչպես երեսդ նայո չկա։ Անակ միսեր։ Ես աշխույի մասին չեմ խոսում։ Հա, որում մասին խոսում։ Ուրիշներում մասին։ Հա, ուրիշներում մասին։ Սրացիներում սամ։ Ամեն նա Տրացիները դամ մենը սպահված են գարձել, չեն կարգում։ Ամբենի սպոխվեցա, ամձակերը ծուկերը, ինչ էր ատելի կրտերը բադերում մեջը մնաց են։ Ադոնք TV-ին համար են, TV-ին, TV-ին, yeah, TV-ին կեյբլ ողոն կտրվի։ Թաղի մեջ երկեիրն է, ամեն մարդ գսեր, որ ասկա լուսինը գերկեք, որ։ Պադոանդերը կպանայի մտիկ կնեի, լուսինը գերկեր, որ լուսինը գերկեր։ Հա աչա բավոցան ու դեն եւ գերկեի գերկեի չէ կլիմացնեի երկը հա ես կարծ չի հա յալգա բա ամենի չսլոնցա հա շատ լավ օր կացուցի ինսեկիս յա որի շմեգը չլա յա ես ինսեկիս ուրախացում եի գերկեի գբարեի յա գխտայի խոսածածածա շատ կխտայի Արշոնը շատ կխնդարվես դիգերն է, հիշես։ Ով կպարգանար։ Մամաս։ Ինչու՞։ Չպես ես խտտես։ Խսածածած մի խտտարվես։ Ամա։ Դու ես կպարգանար, չէ՞ դերի ինչու։ Հա։ Արշոնը շատ կխնդարվի, հիշես որ։ Յա։ Կխտտար ամա։ Քիշո մասխա, մասխարայության գո։ Մասխարա էր, հա։ Անդրա մալ քջիղկա նոր մամա։ Հա, յա։ Սիմանա շատ կխնդար, Սիման։ Չեմար, այլ չեմային հետ խոսողով է։ Ինչու՞։ Ինձի մեկը տեսնալու կան է, ուտում են կնաս, պսատ։ Ով անակ կսեր։ Մեկն է։ Հա։ Ինձի տեսնալու մեկը կան է, յանի պեսացումը կան է։ Պեսացումը կան է։ Տեսնալու կան է իրե։ Դյուս չու, թուն են կնա։ Չի մի դեր տամիջտա գսեի։ Լավ գնայր գորտունան։ Բրավո։ Իք դոմադի բանի։ Չի մի դեր տամիջտա գսեի։ Հա, այտուն ավելի քեղեցիկ է երադոր համար, ադոր մեկ բախնար գուզա։ Ադոր շվի։ Իրմե բզդիկ է, մա։ Եվ իրմե բզդիկ է իր, յա։ Շվիանը պա։ Է դունեն չերտա երտունալ։ Ինչի դեսնո բդիկա։ Հա։ Բայ մի չոջի խմոյնի օրոմ յոլ։ Ոսներ։ Դու նգծ քեր երտա երտուն։ Ուր մի դերտա։ Հա, ուր մի դերտա, սա ճիշտ է, հա։ Ուր մի դերտա։ Ամբողջ ձունի կորջ ես կնեի։ Մամա շասան դուս։ Քեզ մեզ ադ ուրիշ աշխատող չի գարդունի մեջ։ Բաբաս կորջը մի դերտա, մամաս թանա գրա։ Բաշարը մի դերտա, բաշարը։ Հա։ Ո՞ դա մի տեմբել ուզար, հա։ Տեմբել դե, տեմբել է, հա։ Հա։ Ելախ չիկս ել։ Շեմա, շեմայի գարկն է։ Բիդի արտնայր։ Է։ Մոր, հորը, շուրջը բիչն է։ Հա, եվ բաշարը բիչն է։ Եվ բաշարը բիչն է։ Հա։ Լալիկ պարկ։ Գարտնար։ Չեր արտնար։ Ամեն շոջղները ոտկի գելնա, անդերը մայրոս։ Ելախ չիկս ել ինձի։ Հա։ Միչև անդոր արդնցն եք ամեն շոջղները կարդնում։ Ես ամ պետք ես գսնի։ Թուն արդուն ես աղթեն։ Երբ կնա ամուշինը դը։ Հրե։ Հա։ Նստից չնես ու թիմաս թիմասին ես տեցեք խմեցեք։ Հա։ Դերևս ինքը հոգներ էր, հոգներ էր դերևս։ Հոգներ էր։ Միչեր հոգներ էր։